Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումը։ Փարիժ։ Այսօրվան մեր նրահոսը։ Ճանչնանք Արևմտյան Հայաստանը։ Ակուլիս։ Քաշաթաղի մշակութային ժառանգությունը ներկայացվեցավ Թբրոցի մէջ։ Ֆրանսայի արդակին կորձոց նախարարը Հաստադաձե Հայաստանի հանրապետության մէջ աջակայված Եվրոպական միութիան դիդորտական արակելության երկարաձգման անհրաժեշտություն։ Թուրքիա այսօր չանկչի խնայեր արևմտյան Հայաստանի մշակույթը վերացնելու համար։ Միհրան Ղազարյան։ Արևմտյան Հայաստանի փոլումուրի հովիդին մեջ կտնվող հնամենի գամուրջը պիտի վերցվի Պաշտվանության տակ։ Հայաստան պետք է ֆրանսայի ցանկարանեն վերստանած ցեղասպանության 5 զոհերու քանգերը։ 5 հայկական մշակույթը՝ երաժշտություն։ Արևմտյան Հայաստանի ակուլիս քյուղակախակը մդաձե մեծ հայկի սյունիք աշխարի քողտն քավարին մեջ գարուցվաձ է เลրան Ժայրոթլանչին ակուլիկ ծևով առաջին անգամ կհիշադակվի 11-րդ թարին եղած է քողտն քավարի ամենեն նշանավոր ավանը 16-րդ թարուն կհիշվի որբես ռուսիո բարսկաստանի արևմտյան եվրոպայի եւ հնդկաստանի հետ արևդրական գաբեր ունեցող վաջարաշահ քաղաք 1152 թվականին Ադրբեջանի Ազատ Խանի Արշավանկին հետևանքով ավան նսկալի օրեն աւերված է։ Փնագիչները հայեր էին, որոնք կխոսեին յուրահadouk բարբարով։ 1904 թվականին Ակուլիսի մեջքար 256 տուն, 2205 հայ եւ 68 տուն 731 թաթար փնագիչներով։ Ակուլիստիները ծերներեց եւ կորձունյա արհեստավորներ, արևդրականներ եւ այքե կորձներ էին։ Ակուլիս հարուստ էր ջարդարապեդական հուշարձաններով։ Դարբեր ժամանակներում այստեղ գարուցված են 12 եկեղեցի եւ վանք։ Հրչակավոր էր Սուրբ Թովմա Արաքիալի վանքը, որը արդակրված են բազմաթիվ ցերաքիրներ։ Ադրբեջանի գողմե բռնազավտված Նախիջևանի ինքնավար հանրապետության Որթվարի շրջանին մեջ գտնվող Ակուլիսի մեջ այժմ Գաբրին Ադրբեջանցիներ են։ Յոթասարի յեդևը հայրենաճանաչողական քիդագրտական մրցույթ պարադոնի ձիրին մեջ Արշավիր Շավարչյանի անվան 40 դպրոցին մեջ գայացավ Արցախի Հանրապետության Խաշաթաղ շրջանի Մերան Պաշտոնաթերտի խնփակիր Զոհրապ Ըրկոյանի լուսանգարներու ցուսահանտեսը ուր հեղինակը գបត្តិ մեք Խաշաթաղի մշակութային ժառանգության մասին։ Զոհրապ Ըրկոյան ավարտած է Երևանի Պետական Համալսարանի Փանասիրական ճյուղը, լրակրող է ազատամարդիկ եւ լուսանգարիչ։ Верչին լուսանոգարները գդարած են ոչ 44 օրյա բادرազմը սեպտեմբերի 26-ի բադարակի ժամանակ։ Որբեսի վերաթարնանք եւ չգորսնցնենք մեր հավատքն ու ուժը, պետք է բայկարինք եւ իմքործս ապակա սերունդները բիդի շարունակեն։ Ասաձե լուսանոգարներու ղեգինակը ծուսահանտեսի փացման ժամանակ։ Ֆրանսայի արդակին քորձոս նախարար Քաթրին Կոլոնա գահստա դե հոկտեմբերի 20-ն սկսած ยุโรպական միության դիդորտական արակելության մանդատի երկարացման անհրաժեշտությունը հայաստանի մեջ։ Սահմանը müştատի դարգելու միջոցով այս արակելություն իսկապես սահմանապահաց զսրացման վտանգք։ Հայտնadzean։ Կոլոնան շատ ձև որ հայաստանի եւ ադրբեջանի միջև լարվածությունը նվազած չէ։ Նախարարը վերահաստատած է Ֆրանսիայի եւ Եվրոպական Միության աջակցությունը Հայաստանին եւ խոստացած, որ շարունակական չանկեր պիտի կորզաթրե դարաձաշրջանին մեջ խաղաղության հաստատման համար։ Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի յեթերով զրուցեցինք Միհրան Ղազարյանի հետ, որ կորձի ծերումով Փաստահավաք Խումբերու հետ հաջող կայցելել է Արևմտյան Հայաստան, ուսումնասիրելու համար դերի վանքերն ու մշակութային գոթողները։ Այս հարցին մասին ան մասնավորապես նշեց։ Մենք կհավաքենք փաստերը ներգայացնելով անոնց վերաբերող լուսանյցարները։ Արաջին աշխատանքները սկսած են 2014-15 թվականներուն, անոնք նվիրված են այն բոլոր գողթողներուն, որոնքը գտնվին Վանալիջի շրջակայքը։ Իսկ թե արդյոք այսօր Թուրքիա գշարունագե մշակութային ցեղասպանությունն արեմդյան Հայաստանի դարածքին, ան պատասխանեց։ Գա մշակութային ցեղասպանություն։ Այդ ճիշտ է։ Անոնք կփորձեն փոխել մեր ինքնությունը։ Արեմեդյան Հայաստանի դերսիմ նահանգը հարուստ է պատմամշակութային գարուցներով։ Այս տարածքին մեջ գտնվող փุลումուր Հովիդին մեջ փոլորովին բադահապար հայտնաբերված է հն ամենի միագամար, քարե գամուրջ, կիսավեր վիճակով։ Խաղակացիը, որ վերջերս բադահապար դեսած է գամուրջը եւ մոդիգեն զննած այն, դեղյակ բահաձե դերսիմի թանկարանի ղեկավարության, որոնք եկած եւ ուսումնասիրած են տարածքը։ Ըստ նախնագանկնահատականներու այն գպատկանի հրոմեական ժամանակաշրջանին Ուսումնասիրութենեն երկ պատմական գամուրջը պիտի կրանցվի եւ բահբանության դակ վերցվի։ Թարերը անցած գամուրջը վնասված է նաեւ քանծախույզներու կողմէ։ Գամուրջին դակ մոտ 2 մետր խորությամ փոսփորված է։ Ըստ շրջանարբող араսպելին, երիտասարդ կինը իր հետ ամուսնանալ ցանկացող դղային հետ 7 գամուրջ կառուցելու բայման կգապէ, բերթակ քյուղեն ոչ եւ փուլումուր։ Ձղան սարերեն բոգելով մեծ քարեր գկառուցէ այս գամուրջը։ Ի վերջո անոնք չեն ամուսնանար։ 122 թվականի նոյեմբերի 28-ին Նյու Յորք Թայմս թերթը հրաբարացել լրակրող Գոնստանտ Մեհյոյի ցնցող հոդվածը Փարիզից հաղคารան ունի 18000 քանք դժվար էսել թե անոնք ворունն են Վերնակիրով Խանգերեն 5-ը գպատկանին հայերու դեմ իրակորձված ցեղասպանության զոհերուն Constant Mehyog-ը դეგեկացնե, որ անոն գիներու քանգեր են, որոնք Ֆրանսացի նախապատմության մասնակետ Էմանուել Փասեմար հավաքածը Սուրյո մեջ իր զոտություններով ժամանակ 1925-ն-26 թվականներուն։ Թանկարանը չհրաբարագած 18000 քանգի ինքնությունը, վախնալով փոխադցման հայցերեն։ Այս արիտով սենատոր Պիեր Ոզուլյաս նշած է։ Ես ընկճված էի, երբ իմացա, որ դերձորի մեջ հայտնաբերված հայերու ցեղասպանության զոհերուն պատկանող 5 հայկական քանգեր Դագավինգը գտնվին Մարտու Թանկարանի հավաքածուներում։ Այժմ գարաչարգեմ Հայաստանի ղարավարության այս քանգերը Հայաստան վերադարձնել, որբեսի անոնք իրենց հանքը վանը գտնեն Երևանի մեջ հայերու դեմ իրակորձված ցեղասպանության հուշահամալիրի մերցագայքը։ Այս զոհերն արժանի են բացաչ հուղարգավորության մեկտար ֆրանսական թանկարանին նգուղի արգղերուն մեջ բահվել է յետք։ Հայկական երաժշտությունը սկիզբ կառնե նախքան Քրիստոս երկրորդ հազարամյակին։ Բաթմագան դվյալները մեզի հասած են հնաթարյան հայ բաթմապաններ Մովսես Խորենացիի եւ Փավստոս Փիզանդի աշխատություններուն շնորհիվ։ Նախքան Քրիստոս երկրորդ հազարամյակին ծեվավորվա ձեր հայկական երաժշտության voragayn յուրահատկությունը։ Մովսես Խորենացի գիշադակ է փանթիր երաժշտական կորտիկը։ Փավստոս Փիզանդը հիշադակեց Թەمփուգը, Սրինքը, Խնարը եւ Շեփորը։ Բաբանված են ոչ քրիստոնեական հայաստանի երկերու բնակիներու հատվածներ։ 301 թվականն է գսկսի զարկանալ հայկական քրիստոնեական եկեղեցվոյ երաժշտությունը։ Միևնույն ժամանակ հայտնի է հայկական հոգեվորականության բացասական վերապերմունքը հետանոսական երաժշտական ժառանգության հանդեպ։ Հայ հնատարյան երաժշտության զարգացման նպաստաձե նաև ավադադիրության ցևավորումը Այժմ Միասին ունգընտրենք Ջավախքի աշխատանքային բարերքերեն Էրիշտան Ասկաներ մեր այսօրվան լրահոսը։ Ոնիչ նոր հանդիպում, մնացեք բարիա։